Շեֆ, ընդունարանում մարդ կա։ Ո՞վ արա։ Էն քննիչ Մեսրոպյանը։ Ձերը բան կա։ Չհասկացա։ Արա քո դու տուպո ես։ Հարցնում քեզ ձերը բան կա։ Չէ, չկա։ Ուրեմն քացով տուր թո ծի։ Շեֆ ջան, Շեֆ ջան, ցավը տանեմ, խնդրում եմ, էլի մի ռոպե շատ կարևոր բան կա ասելու, խնդրում եմ Շեֆ ջան։ Արա գրնո, ուրեմն քիչ ես կամ արի։ Բերելես փող արա։ Լավ թող թող արի արա։ Մի երկու ռոպե։ Աշոտի ջան։ Մեծ ախմեր։ Ցավը տանեմ, ես քեզ խնդրում եմ ինձ մի ռոպե լսի էլի։ Այդ փողերը մի կողմ դիր, դրանից ավելի կարևոր վտանգավոր խնդիր ունենք այսօր։ Ինչ արա, ինչ ես եք այստեղ կլոնություն անում։ Հուսդ ինչ արա, եկ ես որ մի հատ լոլո կարդաց գլխից, ես էլ ձեզ ներեմ, երկուսդ էլ վզքաշ եմ անելու։ Այդ վզքաշի մասին էլ ուզում եմ խոսամ։ Աշոտի ջան, ինձ կարաս ասես, այդ եզոն ուրա, ինչ անում, դրա վիճակն ինչ ա, հը՞։ Չջոգի մարա, կարող ա աչոտս պահանջում, դու պտի դրանով զբաղվեր, հիմա եկերս ինչ հարցեր ես տալի։ Ահա, այեկանք բուն թեմային, Աշոտի ջան, ուրեմն ականջիս լուրեր են հասել, որ դրան բերսում զաչմարից են արել, դե խաղաց է, մաղաց է, թավանի տակա, մի խոսքով մի հատ ահավոր վիճակա դրա մոտ։ Հա բայց ինձ ինչ, յատ տուտ պրիչով։ Աշոտի ջան, բա որ հանկարծ այդ աննասունը իրա կաշին փրկելու համար հանկարծ սկսի ցուսում դու, դու պատկերացում ես ինչ անելու։ Նա մանավանդ էլ իմ ականջին հասելա, որ այդ սմբուլից փողմող ա ուզեց, որ թավանը փակվի, սմբուլը դրան պասլատ արել։ Ոս կարա տես բանալի արա։ Բաղորի մեն ինքը թազա ցուսմունք տա, բա չեն ասի են դեմիտետ ինչ ցուսմունք ես տվե։ Էդի ոս կարան փոխեն։ Աշոտի ջան, ցավը տանեմ, հավատա ես իմ գործը լավ գիտեմ, էդի որ հանկարծ ցուսմունք տվես, չէ՞, ինքն ու սմբուլը 15-ից մինչև ցմա գնալու են։ Ինչ ես ասում արա, իմ երեխին հիմա ցմա, էդ անասունի պատճառով։ Աշոտի ջան, ես գիտեմ որ էդ ցուսմունքը տալու, հա ցուսմունքը տալու, ասել է որ էդեղ լա սաղ սմբոյի ճշմատակ, մի խոսքով սաղ ջարդելու է երեխու գլխին, պատկերացում ես բռնաբարություն, սպանություն, դու սմբուլի վիճակը պատկերացում ես Աշոտի ջան։ Լավ, լավ, ինչ անենք հիմա ասա, դրան ինչ լուծում կա, փող ուղարկի ընդդի փավի պարքերը, ինչ անենք ասա, ջողենք հլը ինչ ենք անում։ Ցավը տանեմ, էդի հարցի լուծում չի, կներես արտահայտությանս, կարող է կոպիտ եմ ասում, էդի ինչքան նստած անդեղ քեզի հակաթելու է, էդի հարցի լուծում չի, դրան ուրիշ լուծում պետի տարվի։ Դու ինչ լուծում ես տանում, որ Շեֆ ջան, ասենք չի բանը ու նմանատիպ վերկերը ոնց են բուժում, կտրում կցում են, էդ նույնը հասկացար երևի։ Հասկացաք ես, բայց դու բերդում բժիշ բան ունես։ Ահա, այ ես էլ ինձ հետ եմ ասում։ Աշոտի ջան, դե գիտես մարդիկ կան պարտական են, աղբորդ, դե դու ինչ կասես ինչ որ պետի ասես, ես էլ իրանց կասեմ այն ինչ որ դու ինձ ասել ես, իրանք են իրանց անելիքը կանեն, այդ եզան գիշերը կքնի, առավոտ քնիշ չի ելնի, ու կասեն գրիպից ամերել, այդ հարցերը տենց են լուծվում։ Արախը չո, բայց դու շատ տականքն ես է, բայց իմ տականքն ես, դրա համար քեզ շատ եմ սիրում, արա, լավ էլի գնանք, մտածեմ քեզի կզանգեմ։ Շեֆ ջան, կներես որ այդ հարցի մի եմ ցալես, բայց փողերի հարցը ոնց ենք անելու։ Լավ, լավ, արա, գնա, գնա, դրա վախտես քթե, այս թեմայով իմ ուքո մեջ, հետո կխոսանք։ Եղավ, ոնց կասես, ցավը տանեմ, դե կսպասեմ քո խաբարին, ցավը տան այդ մեծ ախպեր, մեռնեմ ես, դուխը չկցես ամեն ինչ լավ անել, եղավ։
սկսելու։ Ես գտա՞ք։ Հա, այնքան հեշտ է գործածել, որ դժվար չէր։ Դե ամառ ջան, արի մի քիչ կներ ես մեր տունը թափթփված է, բայց դա ես ախպերս շատ մի գտել եմ։ Ես ինչ եմ ամառ ջան։ Ես թխվածք։ Ես ուզում եմ մի ձև շնորհակալությունս հայտնել ու մտածեցի, որ իմ ձեռքով թխվածք պատրաստեմ, հուսամ դուր կգա։ Այ մանե ջան, ի՞նչ նեղություն ես քաշել։ Կատակարեցի ես անցել անգամ մենք փորձում, հա։ Հուսամ դուր կգա։ Համավա։ Շատ համար։ Լավ։ Բայց նեղություն մի քաշ ցենց, հա, հուսամ։ Լավ։ Ըստի։ Ինչ կխմես մանե ջան։ Ինչ որ դուք։ Ես կոնյակ։ Չեմ խմել, բայց կփորձեմ։ Ես մի հատ միրգ ու աբսենտ եմ բերեմ, հա։ Ես կարամ ձեզակ։ Այի շլավ կլինի, եկեք։ Այ մանը ջան, այ ոնց որ հեսը։ Ուզում եք ես հիմա հավաքեմ ստեղ։ Այ մի հատ հետո կանենք, մի հատ նստի հիմա, հա։ Հաստորեն դուք ամուսնացած չեք։ Մանը ջան, մեր տունը նման ա, հենց մի համ որտեղ ամուսնացած մարդիկ են ապրում, նստեք։ Ես մի հատ կոնյակ նստեմ։ Ցեսիկ չեք խմել կոնյակ, առաջի անգամ եք խմում։ Բայց մի հատ փորձեք էլի։ Ես անպայման կփորձեմ։ Դե, սկզբից քեզ։ Մեզ։ Sense, ha? Helik. Yan jan. Անես բանալին դու հելի վերև, ես մտնեմ խանութ գամ, հա? Ես էլ գամ հետդ։ Չէ, ցավը տանեմ, առավոտ ընդդե թափրտեմ, ապրտել եմ։ Դու մի քիչ կարկի բեր, ես մի հատ կոնյակ վեկալ եմ, միջով գորը գա, մի հատ նորմալ կխմենք իրար հետ։ Լավ, լավ, գնամ հավաքեմ։ Շատ համով է։ Իրոք։ Մեր ստափվածի համար մի քիչ կներես էլի։ Երկու աղբեր ենք ապրում տանը։ Ոնց որ դրան ձայն էր։ Հայերի աղբերս է։ Դավո։ Ոչինչ, խնդիր չկա։ Ես կարող եմ ձեզ օգնել, ուզում եք կարող եմ կուխնյան հավաքել։ Սիրով կարող ես օգնել։ Շատ մարդի տավ է։ Վայ։ Բարև ձեզ։ Լավ, բալանները։ Կյանքս, բա ինչի՞ չասեցիր, որ հյուրեր ենք ունենալու, կգա այ տունը կհավաքրտե։ Հիմա այս աղջիկը մեր մասին ի՞նչ կմտածի։ Մանը ջան։ Յանը։ Հա, Յանը ջան, նստի։ Ծանոթացի Մանեն։ Շատ ուրախ եմ։ Բա ես ինչ ուրախ եմ։ Ես ինչ էլ համով բաներ եք ուտում։ Մանենա թխել։ Կարելի է փորձել։ Հա, իհարկե։ Ինչ էլ համով ա։ Հա, ինձ էլ դուր եկա։ Բա դուր կգա, բա ինչ կանի։ Ես ինչ քեֆ եք անում, օպեր։ Ա
Էմա, բայց ասի 10-ի կողմերը գգաս, քեզ շուտ եկե։ Ծանոթացար Յանջան ընկերուս հետ։ Դավ ջան, արդեն ծանոթացել ենք Մանեի հետ, շատ էլ համովա։ Կներեք, ես երևի գնամ, ցտեսություն պարոն Վարդանյան։ Եղավ, ցտեսություն Մանե ջան։ Վայ, նորեն համեցեք Մանե ջան, պարոն Վարդանյանը շատ ուրախ կլինի։ Լավ, ես Մանեին ճանապարհեմ միջով։ Բանը, ես եմ ձեր սիրած կաջակրան, խմեք։ Արի ցավը տանեմ, արի։ Հերը ասել եմ գարուց արա այդ զանգ եթվել եմ բանը տանեմ։ Պաստորեն Ռոմա ընտիկերեկոտ փչացրեցի, հա՞։ Այս 500-ն էր թե 501-ը։ Թե չասրես դառնար։ Բայց լավ մեր գիտես։ Գնամ կանչեմ։ Ախեր դամուն էլ չասրեց։ Ուզում էր քեզ փրկել, բայց չկարողացա։ Բայց ինչ անհարմար իրավիճակ ստեղծվեց, այնց վատ եմ ինձ զգում։ Հալա Մանե ջան, հանգստացի ու աշխարի վերջը չի ցավը տանը։ Չէ, չէ, ինչ եք ասում, ոչ չան հանգստանամ, ես ուզում եմ ետ դառնամ ու բացատրություն տամ, որ ես Գառին չեմ ճանաչում, ես ուղակի եկել էի շնորհակալություն հայտնել, որովհետև ինքը իմ կյանքն էր փրկել վերջերս, դրա համար թխվածք էի պատրաստել ու ուրիշ ոչ մի բան, երդվում եմ, ես չեմ ուզում վայրակամուսիներով կռվեն իմ պատճառով։ Խնդրում եմ, դուք իրականաչը կբացատրեք ես ամեն ինչի մասին։ Դու հանգիստ եղի Մանե ջան, ես քեզ խոստանում եմ, որ Գորի կնոջը ամեն ինչ կբացատրի։ Հլա ասա, որտեղ ես ապրում։ Նոր Հաճան։ Ա, Հաճան։ Գիտես, կակրած ես էլ Աբովյանում գործ ունեմ, քեզ ճանապարհին կիջացնեմ Հաճան, ես էլ կգնամ Աբովյան, այնտեղ բիզնեսի հետ կապված մի քանի թուղթ պետք է ստորագրեմ։ Չէ, շնորհակալություն, բայց կարիք չկա, ես ինքս կգնամ։ Հայ Մանե ջան, ու գրգաշ չեմ տանելու։ Մեքենա է էլի, նստիկը գնանք։ Արի, արի Մանե ջան, արի։ Արի, համենել եմ արամասը կպատմես հլը։ Գորը ո՞նց է քո կյանքը փրկի, հա՞։ Նստի։ Ալո, դես գոր։ Այս դե բրնովա։ Չկարա ցավ քեզ փրկեր։ Տորթ եմ բերում քեզ, տները տեն հավաքում։ Ինչ ես ուզում սրանով ասես, հա՞, ինչ ես ուզում սրանով ասնես, հերիք չի, ինչ ա ուզածդ, խոսա, մի բան ասա, ինչ ես լրում, այս սենց լրելով մեր կյանքը փչացրեցիր, այդ ես եմ մեղավոր, ես եմ մեղավոր, որ իմ սխալ ընտրությամբ այդ ես ուզում ասես, հա՞, ուզում ես ասես, որ ես սխալվել եմ, որ փչացրել եմ մեր կյանքը, քոնը չեմ է փչացրել, իմը, իմն եմ փչացրել, հերիքա էլ չեմ ձգում, ինչ ես անում, ինչքան կարելի ասես կանայք բերել տանել։ Մեր մեջ վաղուց արդեն ամեն ինչ վերջացել է։ Չհամարցակվես գնալ, երբ որ ես քեզ հետ խոսում եմ, փախչում ես, այն ժամանակ էլ փախար, դու կմնաս ու կլսես այն ամենը, ինչ որ ես քեզ ասում եմ, լսեցիր, էլ չես փախչելու։ Չհամարցակվես։ Ես ինչ Ոչ մի բան։
Ես իմնը։ Իմնը։ Ya, varım gorcum. Ոնց ես? Լավ, ոնց ես ուրս ինձ հրավիրել։ Հրավիրել եմ ընդմիջում անելու, ո՞ դեմ չես։ Խանդում։ Չէ, այնտեղ, ասելում սեղանը գցեն։ Դու ընտրի ինչ ես ուզում խմես գորջան։ Ավելի լավ դու ասա քո ճշակը։ Ես սրանից եմ նախընտրում։ Շատ լավնա որակել։ Դե ձեր հիմնարկի աշխատողները որ դրանից չխմենելով խմի։ Բա որ ասում եմ արի մեր մոտ, համեցի։ Գորջան, շատ լավ ռիփսա փորձի, արտակարգ բանա խոզի մսից։ Ահայ, կարգի միշտ ինքներով լավ էլ ապրում եք, ինչ եք բողոքում էլ։ Իմ մեջ ինչ կա, աղբեր։ Ո՞նց ես, Գորջան։ Լավ, լավ։ Հա, դեռ չես վերականգնվել, աշխատանքի չես գնում։ Դեռ չէ։ Ոչինչ, ես քանի օր այդ հարցը կլուծվի, խմենք։ Բարով տեսանք։ Բարով տեսանք։ Այդ քո կարծիքն է, թե ձեր հիմնարկի։ Պարոն Վարդանյան, իմ կարծիքը միշտ համընկնում է ղեկավարության կարծիքի հետ։ Հա դե եթե ձեր հիմնարկի կարծիքն է արտահայտում, ուրեմն պետք է հանգիստ լինեմ իմ ճակատագրի համար։ Լավ, իսկ գործից ինչ նորություն ունես։ Ալո, ով է։ Ալո, հեռախոսը տուր Ռուդոյին ասա Յոժնա։ Ես եմ, մի րոպե։ Ռուդյան, Յոժնա ապեր։ Ով է։ Յոժը։ Հա, Յոժը, ինչ է եղել, զանգել ես։ Երեկ իրար հետ խոսեցինք է։ Այսօր ինչ կա, էլի զանգել ես։ Ռուդո ջան, ցավատանում, լեզուս էլ չի փորում ասեմ։ Չեմ էլ կարում ասեմ։ Ինչ եղել, արա, հոտանացիների հետ կապված չի։ Ռուդո ջան, աղբեր ջան, ներող եղի, չկարեցանք հետևենք, Սուրոն հիվանդանոց հանգ է, վիճակը լավ չի։ Ինչ եղել, արա, հոկարի մարիվ չի արել, Յոժ խոսա։ Չէ, ցավատանում, կրիվ չի արել, պերեդոզը։ Ո՞նց պերետոս։ Արա, ինչ ես էշեշ դուս տալի։ Սուրոս եպա դեղար է։ Արա, կարող են խառնում եք։ Չէ, ցավատանը, ինչ խառնել։ Ես հիմա հիվան դանոցում եմ, երեխեն սիրան եմացա հիմա, գիտակցություն էլ չկա։ Արա, լը պատմի, այդ ո՞նց է եղել, ում հետ է եղել, որտեղ է եղել։ Ոշում Ռուջան, երեխեքով դպրոցի հայատը ինչ-որ դեղ են տալքը տարել։ Ինչ, դպրոցի մոտ։ Հա, ապեք, հորպեքին ուգա շատ են արել։ Դե Սուրոյին էլ թասիբի են գցել, բա թե ավտորիտետի տղա է սախպեր, քեզը տենց մի պայի, երեխին էլ թասիբի հանգ է, ու մնացածն էլ արդեն պատկերացնում ես, էլի աղբերես։ Յոժ, երեխու վիճակը ո՞նց է, արա։ Ռուջան, ցավատանեմ, բժիշկն ասում է կոմայի մեջ է, մի կեր փրկել են էլի։ Լսի, Յոժ, բժիշկն ինչ է ասում, հույս կա։ Մի վաղ պտի սենց պահեն, մինչև օրգանիզմը սկսի աշխատել։ Նջայել երեխեք են, ասում է 50-50։ Լսի, գիտես այդ դեղնով ապրել լագատար է։ Հա, գիտեմ, մի հատ տուֆտա նարկոշը։ Լսի, ուրեմն, Յոժ, տղեկին էլ ասա, ովշեմ ջոգել եք, ինչ պետք է անեք։ Այդ նարկոշին գտնում տանում պահում եք։ Ջոգիր չէ, ինչ եմ ասում։ Հասկացա, Ռուջան, բայց մի հատ պրոբլեմ կա, աղբեր։ Այդ նարկոշը ջոգել է, թե ում էր է խորատեղ տվե։ Մի թռած, աղբեր, չկա, չենք կարում գտնենք։
Կարոչի յոշ սենց։ Դրան գետնի տակից հելնելի գտնում բերում եք։ Տանում միտեղ պահում եք։ Մինչև ես դուրս չգամ ու դրա վիզը կտրեմ։ Հասկացաք ինձ։ Հա, ցավոտանը մեղավ։ Լավ յոշ։ Դու ոբշեմ ճոգին ինչ եք անելու։ Լավ։ Վաղո, վաղո, հրա աչոտ ես տալու։ Հիմա լսի։ Մենք հարցում արեցինք Ռուսաստանի դաշնություն։ Էդեք պատասխանը ստացանք ՎՍԲ-ից։ Իրոք, քո նշված ժամանակահատվածում 90-91 թվականներին ռուսական հանցավոր խմբավորումներից մեկը իր վերահսկողության տակ գտնվող ադամանդի հանքից հափշտակել է 20 միլիոն ռուբլու չվերամշակված ադամանդ ու ուղարկել է Հայաստան մշակելու։ Բայց, չգիտես ինչի, այդ ադամանդը հետ չի վերադարձել, կորել է ճանապարհին։ 20 միլիոն սովետական ռուբլու։ Հայք, դու պատկերացնում ես դա հիմիկվա կուրսով ինչ արժի։ Էն էլ չմշակված։ Դու պատկերացա դա մշակումից հետո ինչքան ա գումարը ավելանում։ Ինչ ա դառնում։ Մի հատ փոքր եվրոպական պետության բյուջեի չափը։ Բայց եթե չ, դու շարունակությունը լսի։ Շատ ուշադիր լսում եմ։ Ուրեմն Գորջան, ըստ մեր ունեցած ինֆորմացիայի, այդ ադամանդը Հայաստանը մտել օրենքով գող Լավրենտի երաշխավորությամբ։ Դրա անունը քեզ բան չի ասում։ Այս պատմությունը գնալով հետաքրքրանում է։ Ահա թե որտեղ է Լավրենտի ինտերեսը։ Բայց ես մի բան չեմ հասկանում։ Այդ ո՞նց է, որ Լավրենտից մինչև այսօր սպրոշ չեն արել։ Այդ աշխարհում մեծ բանդը չի ներվում, արդեն 25 տարի անց է։ Դե, այդ աշխարհի բարքերից դու ավելի տեղյակ ես։ Դրա համար եզրահանգումները թողնում եմ քեզ։ Այդ ո՞նց եղա, որ մեզ ավելի ծանոթ եղավ, քան ասա ձեզ։ Ինչքան գիտեմ, այդ օրենքով գող հասկացողությունը ծնվել է ձեր պատերի ներսում։ Եվ այդ գաղափարախոսությունը, այդ ինստիտուտը, այդ բաժինը ձեր հսկողության տակ, չէ՞։ Այնպես որ դուք այդ կարգի մարդկանց ձեր տեսադաշտից ու կոնտրոլի տակից չեք թողում։ Այնպես որ մեկ-մեկ, Հայկ ջան։ Լավ Գոր, արի այդ գողմողերին հանգիստ թողնենք, շատ ավելի լուրջ խոսակցություն կա։ Քրեական հեղինակություն Վաղոն վերահսկում է թմրանյութի ողջ բիզնեսը։ Բայց ես վերջերս Գորջան, դա սկսել եմ մանր բարիգությամբ զբաղվել ու իրացնում է իր ապրանքը դպրոցներում, ուսումնական հաստատություններում։ Եվ դա շատ շատերին դուր չի գալիս, ինչպես նաև իր մտերիմ շրջապատի մարդկանց։ Լսել ես Ռուդոյի մասին։ Այդ Ռուդոյի տղեն Պերեդազիրովկի պատճառով հիմա հիվանդանոցում կոմայի մեջ պարկած է։ Չէ, դերակ չեմ։ Ճիշտն ասած, որ աշխատանքի չեմ։ Այդքան ինֆորմացիաներին չեմ բանանում հետևում։ Բայց հետաքրքիր ինֆորմացիա է։ Այնց հետ էլ ես նկատի ունեմ Գորջան, այդ ինֆորմացիան վերցրու ու օգտագործի ոնց հարմար կգտնես։ Լավ, ես այդ հարցով կմտածեմ։ Ես մի հատ շատ լավ բժիշկ ունեմ ընկեր։ Այդ Աննան ա տվել ինֆորմացիան։ Հա, Աննան ինֆորմացիան ա։ Եվ Աննան տեղեկացնում է նաև, որ Վաղոն մենակ նարկոտիկի բիզնես չի որ անում ա։ Բացի իր ավանդական կոնտրաբանդան, ու դա մեր հսկողության տակ ա, նորմալ ա, հստականքը սկսել ա սպանության պատվերներ վերցնել, նաց որ սկսել ա դիսպեչերություն անել Գոր։ Աննան կիլերին գիտի։ Դեռ աշխատում ենք այդ ուղությամբ, միայն կասկածներ են, մի քանի հոգանոց բանդա է։
Հայկ, իսկ ինչ-որ կոնկրետ զակազի մասին Աննան ինֆորմացիա ունի կամ նախապատրաստող։ Դեռ ոչ գոր։ Հենց նորություն լինի, ես քեզ անպայման տեղեկ կպայեմ։ Վարամասը քեզ կբացատրի, գործը ժամը առավոտ 10-ից մինչև 6։ Ես Ամանե ջան, ես սենյակ ամբողջովին քոննա, դու ստեղ ես նստելու, ես էլ ստեղ Արիներս։ Են այն իմ տեղնա, ստեղ Յանան նստում, Յանան էլ մեր քույրնա, մեր շատ մտերիմնա, անցի նստի։ Ժամ 6-ին էլ գործը դուր վերջացնես կամ էլ վարորդներից կտանեն, կամ էլ ի՞նչ վարորդ է։ Հենց ես է կտանեմ։ Գիտես, սիմպաթիաս բռնելը անցա, որ համ ես եմ ուզում ստեղ աշխատեմ, համ էլ գորներ ասում է երեխան լավ երեխա է, դարթող ընդունվի աշխատի։ Մի խոսքով գլուխ կանես, դժվար չի, հաստատ դժվար չի։ Բարև։ Բարև։ Նստի։ Մարդու հետ աշխատել է։ Հա, Մարգարիտա, ազատությունը ավելի գերադասելի է, չէ՞, քան չաղավանդակի հետևից նայելը։ Ո՞ւմ է պետք։ Չաղավանդակի հետևում չեմ, բայց ոտերիցս շղթա է գցված, թևերիցս փետուրները հանած, ո՞նց թռնեմ։ Փետուրների ու շղթայի բանը խելա է։ Փետուրները կարան աճեն, շղթան կարա հանվի։ Իհարկե, եթե թռչունը իրան ճիշտ պահի։ Մի րոպե, ես ինձ միշտ աշխատում եմ ճիշտ պահել։ Հա, որ Մարգա։ Պարոն Վարդանյան, կասկածներ կան։ Բա ոնց չկա։ Սկսել եմ կասկածել արդեն պիտանելությանդ գործակցի վրա։ Կլասդ կծում ես, Մարգա։ Վարդանյան, ուղղակի հասկանում ես, քո գծով գործ չկա ասելու, թե չէ աղջիկները մեղվի նման ինֆորմացիան ինձ են հասցնում։ Ու հիմա դու որոշել ես ֆիլտրի դեր տանես։ Քեզ իմ ղեկավարի տեղն ես դրա։ Որոշում ես, բան ես անում։ Իմ մտքով ընդհանրապես այդպիսի բան չէր անցնում։ Ուղղակի հասկանում ես, քո կալիբրի գործ չկա ասելու, էլի։ Օրինակ։ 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 Մի մեծ բրիգադ կա բնակարանային գողերի։ Վրացիներն են, մի ամբողջ խումբ է։ Իդեպ։ Համագործակցում են մերոնց հետ։ Իրանք էստեղ են գմփցնում, մերոնք էլ այնտեղ։ Գիտես ով են։ Ինչ են անում, որտեղ են մնում։ Ոնց չգիտեմ, աղջիկներս են սպասարկում։ Գրի մի հատ անունների վրա։ Բայց մի նրբություն կա, որ իրանց բռնեք, իրեղեն ապացույց չեք ունենա։ Այդ ո՞նց։ Տենց, մարդիկ հատուկ վրաց գործընկեր ունեն, որ միանգամից ապրանքը ուղարկում են Վրաստան։ Նենց որ իրեղեն ապացույց չեք ունենա։ Էդ մեր պրոբլեմն է։ Ավելի լավ դու ասա, ինչ եղանակով են աշխատում։ Դրսով, պատուհանով, կրիշով։ Նորմալ։ Այն ժամին, որ ժողովուրդը դուրս է տժում, հա, իրանք էլ սովորական դռնով մտնում են, սեյֆերը կոտրում են, ու վերջ։ Հա, այդ խումն է, հա։
Փաստորեն վրացիներ են։ Հա, Վարդանյան ջան, վրացիներ են։ Բայց գիտես, նենց մարդիկ են, որ հանկարծ իմացան, ինձ սաղ չեն թողնի։ Հանգիստ մնա, դու գիտես, որ իմ խոսքը խոսքը։ Գիտեմ, շեֆ ջան, դրա համար էլ հանգիստ ասում եմ։ Լավ, ապրես, մարդու։ Տեսնում եմ, ուզում ես, ցանկություն ունես, պատրաստ ես, բայց մի խորհուրդ կես։ Իմ փոխարը հանգած որոշումներ չկայացնես։ Վարդանյան, բայց մի հատ այնպես ինֆորմացիա ունեմ, չգիտեմ քեզ կհետաքրքրի թե չէ, բայց վերջերս եմ իմացել ու վատ եմ զգացել։ Ասա։ Մի կուտոկ ունեմ աղջիկների, որոնց պաշտոնյաները տանում են։ Ամեն մեկին մոտ $2,000 փող են տալիս։ Ու ամենակարևոր գիտես որն է, որ այդ աղջիկների փողը տալիս են, բայց մատով չեն կպնում։ Էդ էր հետաքրքիր ինֆորմացիան։ Չէ, շեֆ ջան, այս աղջիկներին $2,000 փող են տալի, բայց նստացնում են կողք։ Իրանք իրար են սիրում, մեր պաշտոնյաները, գալոմբինկիներ են, հասկանում ես, չէ՞։ Աղջիկներն էլ կողքից բերում նստացնում են, որ ասեն տեսեք աղջիկներով են գնացել, բայց դե հասկանում ես։ Լուրջ մարդիկ են։ Շատ լուրջ։ Դե անունները գրի։ Սիրով։ Ապրես, նա քեզ արդարացրեցիր։ Անմոռանալի ակումբի ոտքերը բաց են քաղաքի լավագույն տղաների առաջ։ Համեցեք, վայելեք։ Բարի երեկ։ Մի հատ կոնյակ ասածով բերում։ Այո, իհարկե։ Վերցրու։ Զավեդի։ Եվ նույնը նրա համար բարի։ Հասկացա՞ր։ I see the look on your face.
Ամուսինը տա։ Դա պուստին։ Ասենք թե։ Զանիվո։ Իրակենացը։ Շտո դալշը։ Հետո էլ ինչ։ Դայ բող հիմուս դավեր։ Աստվաստան նրան առողջություն, մեզ էլ լիկը փող։ Ամնե դենգենյո նուժնի։ Ինձ փող պետք չի։ Հաչիմու։ Ինչու։ У меня их достаточно. Ես շատ ունեմ փող։ Սա Միշոյի կողմից հյուրասիրություն։ Մերսի։ Կանյակ։ Почему бы и нет? Իսկ ինչու ոչ։ Что, обиделся? Эс ինչ էր, նեղացավ գնաց? Испугался. Չէ, վախեցավ. Վարդանյան ջան, բարի երեկո, ցավը տանեմ. Բարև Միշո. Բարև Վարդանյան ջան. Այսօր գալու էի, մա զանգեր դիմավոր էի. Դու հո հասարակ ուր ես մեր համար? Սս խալները փռեի քո համար, Վարդանյան ջան. Արա Միշո. Էստեղ լրիվ են համում։ Վարդանյան ջան, էսի լրիվ ամերիկայի ստայլա, հետս են բերե։ Էս ասեմ մի հատ VIP-ում սեղան կցեն տեղափոխվես ընդ։ Միշո նորմալ է, դե լավ է, նորմալ է, մերսի։ Դե ցավը տանեմ, լավ ժաման ձեզի։ Լավ։ Արա լստեղ էս սեղանը մի հատ լավ նայեք։ Տղամարդկանց հասկանում եմ, կանայք ինչ են գալիս։ Նու, կակ ձիբի ավիսնից։ Դե ոնց բացատրեմ։ Մոժոտ տի ձև ուշեք լիշ։ Կարողա դու աղջիկ ես սիրում։ Նա բիզրիբի իրակրիվը։ Իսկ ես նման եմ աղջիկ սիրողի։ Պարկաստում։ Հարաշո Կարող եմ, նայաս թե ում համար։ Նույնա պրիմեր դու դյամին։ Որինակ ինձ համար։ Ձիս, այստեղ։ Հաճապը վրուգոմ մեզ։ Կարող ենք ուրիշ տեղ գնալ։ Նու պա եխել։ Դե գնացինք։ Վաղո ջան, աղբերտ ուզում ատքեզի ապրաշատըլի ծավը տանում։ Արա, որ չեմ ջոգում, սա ուղում մի հատ խնդրանքով գալիս ես մոտս, կարող մի որ ուզենս ազգային ժողովի նախագահ դառնաս։ Աղբեր ես, որ դանակով խփես սրտիս չէ, մի կաթիլ արում չի գա։ Ով ան եղասրի աղբուրս, ասեմ այդ պճղովի դեղձի պես ճղեմ, գիտես ինչ է։ Չէ, աշկից թողեմ, հետո խոսանք, աղբերս, չես լրջնում։ Դա չէ, աղբեր, ասա խնդիր չկա։
Են անասուն եզո են գիտես, են ախրանիս պետներ ինչ կրող ու սև ծավեր։ Են որ վիզ վեկալած այլխ մոմենտով գնաց նստավ բերդ, սմբուրիս, որ հետո պտի փողթամ հանեմ։ Հա հետո, հանի, չգիտես ում պտի փողթաս, ոնց պտի անես։ Եթե չգիտես, կարամ օգնեմ։ Դո չէ աղբերս, փողել կա, մարդել կա, ուղղակի այս անգամ բախներս չի բերել։ Մի հատ տերով ենք հրաստակե։ Ասա է օրաշ բլակոտ, այդ այդ գնացել ումն ես դեմը լե։ Որտո։ Վերջը կարոչ ինչ ա պետք։ Եթե մարդն ունես, փողնել ունես, ինչ ա քեզ պետք։ Վաղո ջան, մարդ ա պետք, ոչ դատախազ, ոչ էլ միլիցա։ Բա դատավոր։ Չէ աղբերս, դատավոր էլ կա, ուրիշ մարդ ա պետք։ Արա չեմ ժողում, ուր ես տանամ խոսակցունը, քյասար ասա ինչ է ուզածըդ։ Քյասար ասամ քեզանից գիտած բան չունեմ պահելու, մի հատ մարդ ա պետ, որ դրան բերդում սատ կսնի։ Այսինքն ոնց, փողտուր թոսասկվի, հետո կեսով մեսով կհանես էլի։ Կարոչի, այդ տարբերակը չի աշխատում ապեր, դրան պտի անպայման սատ կսնենք, թե չէ սաղ կյանքը մեզի կաթելու է։ Չկա մարդ, չկա պրոբլեմ։ Այդ հին եկած ավանդույթը, Վաղո ջան։ Ահա դեպուտատ, դու ժողում ես ինչ ես ինձ առաջարկում։ Եզոյին գասի տանը մեն էլ որտեղ, Բերդում։ Վաղո ջան, ես գիտեմ ումն եմ ասում ու ինչ եմ ասում։ Իմ համար, աղբերս, սաղ չաված ձևածը, են կալոնքի մոմենտը գիտես, են որ ուզում ենք 20% փայը, որ դու ես ցավը տանում։ Այդ սաղ դակումենտները աղբերդ կազմակերպում ա, 100% դառնում ես դու փայատեր։ Իմ համար, աղբերս, իմ սմբուրն ա կարևոր, խոչում թողել այդ երեխեն կորի։ Այսօր սա քաղաքը պուտանկա ա, մի հատ պուտանկա ավել, մի հատ պուտանկա պակաս, ինչ որ բան ա փոխում։ Վրդո, բախես ինձ աբրաշատեղը, ուղղապ շե լավրանդը կուրսի ա։ Վաղո ջան, կարող եմ մի հատ պտել եմ աղբերս, թերթերով հայտարարություն տամ, ժուրնալիստ հավաքեմ, մամուլի ասիլիս անեմ, իմ համար քերըպը դու ես, այսօր քո ավտարիտետ այնքան բարձր ա, այդ ժամկետ անցած գողը իմ համար այսօր զրո ա, դու ես իմ աղբերը, ես դրա համար քեզ եմ աբրաշատրում, այսօր քո աստղերը փայլելու վաղտն ա, հանգար չնեղվես, այս աստղերի մասին եմ ասում, աղբերս, չնես մի հատ բան ասեմ, ինձ աղբերս, ուրիշ մարդ ես, դրա համար քո հետ պարզ ուզում եմ կիսվեմ, այսօր չէ ժողում ես կյանքի դրվասկը ինձ ձև ա, այսօր աղբերս, այս աստղերից մինչև այս աստղերը գեներալի, մի 4 սանտիմետր տարբերություն ա, բայց մարդկաց մոտ լիքա բան ա փոխում, աղբերս, դրա համար ես ուզում եմ, որ ես հարցը դու լուծես, ես վստահ եմ, որ դու դիքա համար ընդհանրապես խնդիր չի, իսկ այդ ժամկետ անցած գողին ոնց կհամոզես, ոնց կվրցանես, ուտար դու գիտես, մեռնում սրտիդ, ես իմ ասասներին տեր եմ, քո աղբերն եմ, քո մեջքին կայնած եմ, մեռնում սրտիդ։ Պտի մտած եմ արդո, տենամ ով կա, ով չկա, ապշե այդ կամերում սպասումնի տաղակա, թե չկա, արդո հետո մետ կցեմ բրնեմ հլը, հլը տենենք ոնց հա, ինչ հա, հետո այդ լավրենտի մոմենտն էլ կա էլի, այդ բիծում չնեղացնենք էլի, իսկ այդ կալոնկի մոմենտը լուրջ է իրազում, թե պրոստը բլթոց էր։ Դո չէ աղբերս, ես այսքան ժամանակ իմ ասած որ խոսքին տեր չեմ ըլը, ես ամեն ինչը պրծանում ա, ամեն ինչ կարգավորում ես, ես այդ դակումենտները իմ ձեռով վերջում տալիս եմ քեզի։ Վաղո, մենք շատ ճանապարհ ունենք երկարացնել, մենք աղբերներ ենք, դու գիտես ես դեպուտատ եմ, օրենքի մասը ես լրիվ ապահովում եմ, գիտես աղբերս, կանոպքյան սխմում ես, օրենքը ընդունվում ա,
10 հոկոմար ցենտր 3 միլիոնի համար պանիշի դայոտա։ Հիմա կմտածես կասես ախպեր, դրա кайֆը որն է։ Դրա кайֆը ասեմ որն է ցավոտան։ Դրա кайֆը այն է, որ պտի նես կանոպյան սխմես, որ դու այդ 10 հոկու մեջ ընկնես մեռնեմ սրտիդ։ Ու այսօր էս ախպերդ էդի կարոմա կազմակերպի։ Ռոջան, շատ բերժվատ մի եղ ախպերս, սաղ տոշնի առնել ցավը տանեմ։ Երևն աստված կա։ Սաղ չեմ ջոգում, այսքանից հետո լավը որն է ախպեր։ Ախպերս, ոնց որ յաժնա վերցրա։ Հա։ Ովա, յոշ։ Ասա, խոսա ախպեր ինչ ա եղե։ Հա, Ռուջան։ Աշտինես լուս, ախպեր ջան։ Հայերեն խոսա, յոշ։ Ինչ ա եղել։ Այդ նարկոշին գտել եք։ Դո չէ, Ռուջան։ Կգտնենք այդ նարկոշին, ախպեր ջան, ավելի ցենտր բանա էլ է։ Երեխեն ուշքի ա եկե։ Արա, այս ինչ ասիր։ Սուրոս ուշքի ա եկե։ Հարանը պատմի։ Այդ որ բժիշկն ա եղե։ Հապեր լսի, կարկին փող կտակ այդ բժիշկին։ Ռուջան, էդի մեր բժիշկը չէր, էդի կողից մի հատ բժիշկ էր։ Չհասկացա, ապեր, ոնց մեր բժիշկը չի եղե։ Բա ի՞նչ բժիշկ ա եղե։ Չասար, ախպեր, մի հատ մլիցա կա, է։ Այն սպանությունների պետը, գորը ի՞նչ ա։ Հա ի՞նչ, բրիչոմ ստեղ էդ մենթա արա։ Երեխուն կոմայից հանեց, ոչ մի կոպեկ է չվերցրեց։ Ասեց երեխու համար եմ անում, ոչ թե հոր։ Հարա հենց ընդենց էլ ասեց, յոր։ Կարոչի իրա բարերով չեմ կարա ասեմ, ախպեր, բայց իմ աստե հետ էր։ Լավ, յոր, ես հասկացա։ Դու են ասա, երեխու կյանքինով վտանգ ու գրաժատ չի անում։ Դո չէ, ախպեր, արդեն խելքի ա եկել, մարդ մուրճա ճանաչում։ Պրոֆեսորն էլ ասեց մի երկու օրից դուրս կգրենք։ Լավ, յոշ։ Երեխու մոտ պաստայանի մարդ կանգնեցրա։ Հնդե թող միշտ մարդը լինի։ Լավ չէ։ Ինձ էլ կուրսի կպահեք։ Լավ, յոշ։ Արասակ, աստված կա էլի վերևը։ Հարա եզո, հելլը դուտեից, հելլը դվերևը նստի։ Ինչ կարոտը, կարոտել ես, կեզա ձեպ ուշադիրն այմ։ Ոպշը մնա չեմ լիկ չեմ, կարոնք իրար այդ տղամ արդավարի զրուցամ ենք, սս մի կոմ դնանք էլի, որս ինչ կյանքով ենք ապրել։ Հետաք իր առաջարկը, նա աշկից հասունացել ես, ինչ-որ բանա փոխվեն։ Ահա, փոխվել ա, կյանքն ա փոխվել, մարդիկ են փոխվել, հարաբերություններ են փոխվել, ոպշը մլիկը բան ա փոխվել։ Պարզ է, խերս Ռուդը, ես ինչ ձևի ա բերդը վրե տազ դյարը, փիլիսոփա ես դարը, եթե ինձ էլ կանչել ես, որ ես քո փիլիսոփայական հարցերի պատասխանը լսեմ, ուրեմն սխալվել ես, ես ոչ կանտն եմ, ոչ էլ Նիչեն։ Չէ, ախպեր, ես կեզ փիլիսոփայելու չեմ կանչել, ռուստ եկել ընդ տղամարդավարից հեր հետ սեղմեմ, նայեմ աչքերիդ մեջ ու ասեմ, որ շնորհակալ եմ, որ երեխում փրկել ես, շնորհակալ եմ, որ սուրո իսկ կյանքը փրկեցիր։ Չարժի, Ռուդը,
Որ դու էլ լնեիր իմ տեղը, երևի դու էլ այդ նույն բանը կանեիր։ Չգիտեմ, ախպեր, ուվերանի չեմ չեմ կարա ասեմ։ Շատ անսպասելի էր, որ այդ օգնությունը իմ նկո կողմից էր լինելու։ Իմ իմանալով մենք իրար դուշման ենք։ Դե դու Մելիցա ես, ես էլ ոնց որ յուղնոջը ուրը իրար չի խառնում, էլի։ Ոբշմ, պալյուբոմու ես քո դաշնիկն եմ։ Բայց թե ճոկում ես, իմ նման տեղն չի կարա թավանի տակ մնա։ Ասա քեզ ինչա պետք, ինչով կարամ ապլատի դրնեմ։ Արա ես ինչ մարդ եք դուք։ Լավ, լկայնի ձեր լեզվով ասեմ, որ հասկանաս, որ ձեր ժարգոնն էլ եմ տիրապետում։ Կարաչի լսի լրուգը։ Դու ես թազա հեղափոխությունից հետո ծանված բլատնոներից չես, չէ՞։ Դու այն հինադատով գողական տղերքից ես, չէ՞։ Ասենք հա։ Բա ուր մնաց այդ պայնազներից։ Բլատնոյն բլատնոյ, մլիցեն մլիցա։ Բլատնոյը վիզա դնում տանում ա, մլիցեն բռնում ա։ Ոչ մի կիրար, դուշման չի լինում։ Այդ ոնց եղա, որ դու հիմա այդ ձև տարկատներ ես անում, դուշման ենք, բան ենք։ Կամ այդ հին վախտերը, այդ երբ ա եղե, որ չգրված օրենքով ա եղե, որ մեր գործերին, մեր ընտանիքի անդամները պետք է խառնվեն ու պատասխան տան։ Այդ երբ ա միլիցիան բլատնոյի ընտանիքի վրա քշել, բլատնոնը միլիցու ընտանիքի վրա։ Ու հետի կյանքում զապատլը չի համարվել։ Հա, ոբշմ ճիշտ ես ասում, բայց այդեն չի էլի, որ բաբշե տենց բան չի էլ եղը։ Հուդո, բեսպրի ձելչիքներ մեր մեջ է կան, ձեր մեջ է կան, հիմա մենք դրանց մասին չենք խոսում։ Մենք խոսում ենք նորմալ տղերքի մասին, ոչ թե այդ լրբի տղերքի։ Այն մարդկանց, ով ինքնասիրություն ունի, դիմացին ինքնասիրությունն էլ ասկարբլյատ չի անում, այդենց չի։ Չէ, նա չարնենք, լվոր տոշնյով հրազբոր ես անում, դաժե ավելին ասեմ, ավտարիտետի հրազբոր ես անում։ Դե ուրեմ լսի, Ռուդո, հիմա դու մանթո ես, որ մլից է, քո երեխում քոմագա արե, պրգել ա, մերնելուց ա պրգել, ու ուվերեն ինչ ես քո վրա, եթե դու լնեիր իմ փոխարեն, դա կանեիր թե չէիր անի։ Դե հիմա ես, քեզ հարց եմ տալիս, ով որ այդ շագը արել ա, տեղը տվել ա երեխում, պերեդոզը արել, կամ ավելին ասեմ, տեղը տալել ա դպրոց ու երեխեքին ա տալկատարել, այդ մարդնա ճիշտ թե ես, ով որ իր պագոնով ու ուդոյով չի ապրում, հավայի վասմիրիտներ չի անում, չոտքի իր պրինցիպներով, իր կյանքով ապրում ա, նեղին ձեռ ա մեկնում, անկախ թե այդ նեղն ընկածը ով ա ու ինչ աշխարհի մարդ ա։ Հլո ուրիշ բան ասեմ քեզ, Ռուդո, այ եթե ես հիմա նայի, որ իմ վրա կրակողը կամ զակասչիկը դու ես եղել, դաժե դրանից հետո էլի ես քո երեխուն ես թեմայով, էլի վիզեի դնելու, որ օգնեի։ Եթե ես չեմ արել քո համար, եթե արել եմ քո երեխու համար։ Գոր ջան, ես չեմ ուզում, որ քեզ ավիշատանը, ես պրոստը խնդրել եմ, որ քեզ կանչեն, որ տղավարից հերը ծխմեմ ու մերսի ասեմ քո առաջնելի համար։ Չէ, ջոգում եմ, Ռուդո, մերսին, դու կարայիր հեռախոսով էլ ասեիր, բայց քանի որ ես հիմա ստեմ, արի իմ ու քո մոմենտով վերջնական մետ ռազմոր անենք, որ երկուսով էլ ջոգենք, թե դիմացինները սովը, դու ջոգում ես, որ ինձ քեզանից բան պետ չի, քեզ չգիտեմ, բայց քո ու քո արարքների մասին ուզում եմ իմ վերաբերմունքը ասեմ քեզ։ Լավ, որ ուզում ես տականցը ռազմոր անենք, տականցը անենք, իմ համար էլ ա հետաքրքիր։ Լսի դա, Ռուդա, դու երևի լավ մարդ, ճիշտ տղա ես քեզ համարում, չէ։ Հա, չի տեն չի։ Ռուդո, ես քեզ նորից եմ ասում, ես քո համար նաչանդիկ չեմ, մենք հիմա խոսում ենք որպես քաղաքի տղա,
Ովքեր որ իրենց ասածների ու արածների համար պետք է ատվի չառնեն։ Այ լսի։ Դու բուզա ես բարձրացնում, որ նարկոզիկ պետք է դպրոցներում չծրվի։ Այդ նույն խնդրեմ է եկել է չոքել է քո դեմը, քո երեխան օգտագործել, ու այդ խնդրեմին դու ես հրաստվել։ Այդտենց է թե չէ։ Քյալը տվել ես, որ Վաղոն դպրոցներում նարկոզիկ չծրի։ Այդ էլ գիտես։ Ռուդոլը թողենք, ես ինչ գիտեմ, ինչ չգիտեմ։ Դու ինձ մի բան ասա։ Այդտենց բան եղել է թե չէ։ Հա, եղել է։ Ռազմորա եղել։ Դու այդ ժամանակ մենակ քո երեխեքի մասն էիր մտածում, թե ոբշի երեխեքի։ Այսինքն որ պետք է աղջիկները մայր դառնան, երեխա բերեն։ Տղաները պետք է մեծանան, գնան բանակ, մեր սահմանները պահեն, ընդհանուր էլի։ Սերունդը չփչացնելու մասին։ Նարկոշից ի՞նչ մայր։ Նարկոշից կամ ի՞նչ զինվոր։ Սխալ եմ ասում։ Չէ, հələ որ տոշնիա։ Այդ է հիմա ինձ ասա, դու Ռոզի ավտարիտետնի տղա ես, լավ հասկացողություն ես, ճիշտ ու սխալ ես ժգում, բայց քո արածը ինչով է տարբերվում Վաղոյի արածից։ Այդ քո օֆիսով դու կիրգիզներին թե ուզբեկներին ես տանում մուսուլմանական բարդելներ, ուտը ծախում ես իրենց, որ աշխատացնեն։ Մեր հայ աղջիկներին դու չես տանում։ Թե այդ մոմենտով այնքան որ փող դուրս գա, մնացածը հենց վեջի չի։ Լսի, 15 թվին հայ աղջիկները սարերից, բեռներից իրենց գցել են, որ մուսուլմանների ու թուրքերի ձեռը չեն գնեն։ Այսօր դուք այդ նույն երեխեքին, մատղաշ երեխեքին, տանում եք ստեից նույն արաբական երկրներ, ծախում եք ձեր մուսուլման ընկերներին, ու հետո ոնց ասում եք, մենք ճիշտ տղա ենք։ Դրա ճիշտը ո՞րն է, Ռուդա։ Հիմա ես կարաս պատասխանը տաս դրա։ Այսինքն եթե մեկը քո երեխուն տանի այդ ձև, դու ո՞նց կընդունես դա։ Գիտես, որ իրանց ոչ մեկ զաստավի չի արել։ Ռուդո, լիբրիտ մի արա։ Լավ տղուն չի սազում։ Դու էլ գիտես, որ թելը Google-ի վրա է գցած։ Ինչ արել եք, սաղ աֆյորա է։ Հարիֆներին կտավատեք արել, Ռոզի տանում եք ինձ լավ գործի, փողերը կառնելու, դրանք էլ գլուխները կախեկել են առանց հասկանալու, որ վզները քաշելու են։ Էդի այդ ձևը թե այդ ձև չի։ Դե հիմա հարցից պատասխանի այդ ճիշտ տղա։ Գիտես Ռուդա, հենց օբշիով ես էլ եմ ճգում, որ մեջ այդ մարդկային մոմենտներ կա։ Խիղճ է, բան է, զատին դնելու տեղ չունես, թե կոկորդիլոսի նման ես, մենակ առաջ գնալ գիտես, հետ գնալ չգիտես։ Ասեմ քեզ, վախտը գալու է, որ գալու են քեզանից սպրոս անելու։ Ես չգիտեմ դա ով կանի, մարդիկ կանեն թե աստված կանի, բայց որ վախտը գալու է, դա հաստատ է։ Այդ դրա մասին դու մտածի։ Հենա լիքը ժամանակ ունես, թե չէ մնացած անգելես ես ինչի հետևից։ Հա, գոր, ու պիտի տանել գիտես։ Իսուր չես հացը ուտում։ Ռուդա, դու մտածում ես, որ 4 դասան ավարտելով, 1.5 գիրք կարդալով մի 20 ջանոց, կարակ իմ նման տղաների հետ քյալնա տակ։ Թեն ես լրջով համոզվել եք, որ ձեր այդ զոններում ստացած ձեր այդ գիտելիքները կարան փոխարինեն ինստիտուտների ու համալսարաններում ստացած գիտելիքներին։ Ճիշտը որ ասեմ, ես ձեր մասին ավելի բարձր կարծիք ունեի, բայց ոնց որ երևում է, հեչ արժանի հակառակորդ չեք։ Լավ, ինչ որ է, ասացինք, խոսացինք, ուրիշ բան կա ինձ ասելու, թե ասեմ տանենք ես։ Լավ, ախպեր, խասյածիս մեջ չի անշնորհակալ լինելը։ Հիմա ես քեզ ինչ կասեմ, ուզում եմ ճիշտ հասկանաս։ Ես կորստվող չեմ, բայց ինչի դասն որ նիզաշտով տեղը մարդկանց կյանք են խլում։ Մարդիկ իրանց տրում են աստծու տեղ ու մարդկանց կյանք են խլում։ Մարդուն կյանքը աստված է տվել, ու մենակ աստված իրավունք ունի կյանքը առնի։ Թե չէ որոշ բոսյակներ իրանց տրում են աստծու տեղ, որը հետ ճիշտ չի, ու հետի պետի ճշտով նակազատ արվի։
Ում կյանքի մասն ես ասում։ Մինչ ես ուզում ասացրնես։ Կարոչի սենց գոր։ Ցինկ ակել վերդ։ Եզոյի բերանը պակելու համար վրեն զակաս կա։ Կան իմ կամերումը, ռոլեմ չկա, բայց հետո իտես, չեմ ուզում գազավատանանը թարիֆին։ Հերիք չի ուրիշի գերեխով նստելը, մի բան էլ ուզում են խապել, որ արանքից հանեն։ Ես հասկանում եմ, որ դու դատարկ տեղը շուկա չես դուրս գա։ Հիմա ուզում եմ հասկանամ, այդ ինֆորմացիան ինչ արժի և երբ են ուզում անեն։ Չեմ կարա ասեմ, լյուբոյ մոմենտ էլ կարա լինի, բայց եթե դու ուզում ես սմբուլին փակես ու եզոյի կյանքն էլ փրկես, ուրեմն մի շակ առաջ պետք է դժվարնի անես։ Ոնց ես մտածում, եզոն ցուցում կտա սմբուլի վրա։ Դե եթե դու ասես, հաստատ կտա։ Լավ եղավ, քո համար ինչ կարամ անեմ։ Ուրեմն մայոր ջան, լսի, քեզ չի ստեմ արդկայինով ուրիշ բան պրիդլակատ անելը անիմաստը։ Կարաս քնիչին, ասես, ինձ պրապիսկով կամ բացզալոք դուս թողել։ Պրոստ ուզում եմ երեխու կողք կալնում։ Գիտես, իմ ասացը ասացը, ասացներից էլ չոտքի ատվիճայում, քո հետ կապված խնդիրը չես ունենա։ Պրոստը շատ եմ ուզում սովորես կողք կալնում։ Խոս չեմ տալու ուրդը, խոսեմ, համ քննիչի հետ, համ ղեկավարության։ Բայց ջոգում ես, չէ՞, ինչ եմ վզովս անում։ Դաժը շնչել էդ, պտի կուրսի ինլեմ։ Գոր ջան, փորձի մի բան անես էլի, մի բան արա, հաստատ տակ չեմ մնա։ Լավ ընենց արա, եզոյին բան չլնի, մինչև տեսնեմ ինչ եմ անում։ Ինչպես ես, Ռուբինա։ Իմ լավ լինելը կախված է քեզանից։ Սպասում եմ տեսնեմ, երբ ես կյանքի գույները նայելու։ Երբ ես գիտակցելու իրականությունը։ Ինչ ես անում, գոր։ Ինչու ես կյանքը տանուլ տալիս։ Անձնազոհաբար աշխատում էիր։ Տեսար, ինչպես կարող են անտեսել նվիրումդ։ Եվ քեզ այսօր նստեցնեն ինչպես մի հանցագործի։ Դրա համար էլ ես պետությունը այսօրի է։ Ռուբինա, ես չեմ աշխատում գնահատվելու համար։ Ես աշխատում եմ, որովհետև դա իմ ապրելակերպն է։ Ես սպա եմ, ավելին, քրեական հետախուզության սպա։ Իմ տեսակը աշխարհ է գալի պայքարելու, ու ես չեմ պատկերացնում իմ կյանքը առանց իմ աշխատանքի։ Իսկ թե ինչ պատահեց ինձ հետ, իհարկե մտահոգում է ինձ, վերլուծությունների է ենթակա։ Երբ ինձ փորձում են կոտրել, ես ավելի եմ ամրանում։ Կյանքն այդպիսի, այն ինչ մեզ չի սպանում, դարձնում ավելի ուժեղ։ Իսկ ճտերը աշնան են հաշվում։ Տղաս, ես մտահոգվում եմ քեզ համար։ Ինչով կարող եմ քեզ օգտակար լինել։ Անկեղծ եղիր հետս, ֆինանսի կարիք ունես, ասա, մի քաշվիր։ Շնորհակալ եմ, Ռուբինա։
որ կարիք լինի ասեմ։ Մի հարց ունեմ քեզ։ Խնդրում եմ հետս անկեղծ լինես։ Իհարկե, ասա գոր։ Ինձ կպատմես իմ անցյալի մասին։ Բաներ կան, որ չեմ հիշում։ Կոնկրետ ու՞մ մասին եւ ինչ։ Իմ ընտանիքի Ձազյարամի, Սամվելի, Օրակուր Էմայի, բոլորի, մի խոսքով։ Ինձ հետաքրում է ձեր վերջի 30 տարվա անցած ճանապարհը։ Կայֆավոտ ես ունում էլի։ Հա, ախպեր, ինչ կա։ Վերջի անգամ երբ ես օֆիսից ստուգել տվել։ Ամեն օրը նայել եմ տալի։ Ինչ ա եղել որ քես խառնվեյար։ Սա խմեմ կասեմ։ Ինչ ա եղել։ Այն ա եղել որ ես դեմ կարել են ազինոշնի։ Ո՞նց ազինոշկա։ Խի՞։ Փոխանակ լեզուդ պայս ատամներիդ հետը վարա։ Էսյանեյան բարտատ ես անում։ Պետք սիվտել հասել ա մենթերին։ Սաղ իմացել եմ որ եզոյի վրա զակազայի չէ գասի տանելու։ Հեսա դրան էլ ընդե զաբիվատ կանել։ Դու պատկերացնում ես արա։ Ես սմբուլիտ պահնել հլը չեմ ասում։ Դու թքիր փետին վրդո։ Ոնց ախպեր շխուրը։ Այդ որտեղ է թե այդ շխուրը եղե։ Այդ որ լրփի տղեն այդ ինֆորմացիան տվե։ Վաո, բայց պետք է անենք ախպեր։ Կարո՞ղ դրան ուրիշ գործով են տեղափոխել։ Հալա վրդո։ Դու չգիտես իմ մարդն ով ա Բերտում։ Էնի այսքան ժամանակ լոժնի բան չի ասել։ Չոտկետ գործովա։ Հələ քեզ մատ ուրիշ բան ասեմ։ Էն գորնա սկսե շուշուտ բերդ եթալ։ Վայ քուանա։ Էդի քի այդ ում գալի արդ գորը։ Կարող է գործով այդ ում գալի։ Արա չբռնում վաղ օդրանը լավշե ալանքից անեմ։ Հա՞։ Բոլը էս էս խոսած։ Հələս ինչ եմ ասում։ Այն օրը որ մենք իրար հետ խոսում ենք։ Կարող ես էսս տղեն չէ՞ ես հետի տղեն։ Հա, մեր գրնոնը ախպեր։ Կարո՞ղ դրանից մի բան դուս եկե։ Հենց մա տուղերը հավաքի լինի։ Դա մեր ստոլիկին մոտիկ էր։ Կարո՞ղ ես ածլնի։ Դա իբբշե որ դու ցարա մոտոթ հայտնվա։ Ինչ ածու է։ Չջոգի, այսինքն։ Այսինքն զորն արա։ Այսինքն ումով է եկեմ մոտը, ով ա դրան բերը, ուր դուց ա հայտնվել քո մոտ։ Ախպեր, չեմ հիշում դրան որտեղից եմ ընդունել, բայց գիտեմ որ բիֆշի մենթալ է։ Գործից հանել էին, եկավ մոտըս,
Շուտ ընդունեմ կարքին տղայի ախպեր, մեզ սմբուլ հետ էթում այս կոմ են կոմ դեմ միլիցայա զաղին ճանաչում ապշի, նորմալ է հարցեր կարոմ ալուծի։ Եթե բան կա ասա չեմ ջողում ինչ ես ասում, վաղո։ Հար աշկի սետ ա, սրա աշկերիցը լրեմ ա, որ մենթա։ Աշկի սես ա կաքի ամանը։ Ոնց ախպեր, բայդ գիտես չէ, մտկովս չէ դանցե ախպեր, կարող ա, վաղո։ Կարող ա էլի մենթա, մեջը ոնց հնդի եղաս կլի մի բա։ Բայց դե կկտրեմ ոտրը տակից, կապ չունի։ Ես արդեն չոտկի ջոգի, որդը, որեսի է, հաստատ։ Դու ջոգում ես արա ես մենթին, արա։ Հիմա իշկան արա, կեզնից պատմ, արա, մեզնից պատմ է։ Արա հորս արա, արա, դու ով ես արա վապշ, արա, դու թքիր արա վապշ, արա։ Ամեն մի կայզյոլի բերում կողոտ ես կայնստում, արա։ Բա ինչ անեմ, ախպեր, ես կրեսին տամ սպանեմ, նակավ դանեմ, հես աստե վերենգացը։ Լավ, դու դրա հետ գործում ես։ Ես Սիդոյին կասեմ դրա հարցերը կլուծի։ Բայց պլատիտ ես ունելու, որդո։ Հարց չկա, ախպեր, ո՞նց սատ կստենք սրան։ Ալո։ Գրնով ո՞նց ես։ Լավ, Գորջան, ի՞նչ կա։ Հարմար ա խոսաս։ Հա, նորմալ ա։ Մի հատ պետք է տենանք իրար։ Երբ ա հարմար քեզ։ Գործի մեջ եմ հիմա, ախպեր, իրիգունը կարանք։ Ո՞ւր կարա զգաս։ Էն առաջին օրը, որ հանդիպեցինք ընդեղ։ Եղավ, պայմանավորվեցինք։ Աման խոսք է տվել, որ եթե գերազանց ավարտեմ դպրոցը, դու կգաս։ Պապա ջան, ես քեզ շատ-շատ եմ սիրում ու կարոտել եմ, քո Էմուլ։ Էս ինչ ա, Յանա, հերիք հայաղջի։ Խելքդ գլուխդ հավաքի։ Չխառնվես, պապ, ես գիտեմ ինչ եմ անում։ Դու ոչինչ էլ չգիտես, երեխու կյանք հետես խաղանում, այդ քո տրավմաները երեխուն մի փաթաթի, հետո ինչ գիտես, կարող է ինքդ էն շտանի ոնց որ դու։ Իմ երեխենա ես ավելի լավ գիտեմ, չխառնվես։ Այ Յանա ջան, այ աղջիկս, ոնց չխառնվեմ, երեխեն մեռած հորը նամակ ա գրում, հետո էլ դու պդի պատասխան գրես, որ այդ երեխեն հորից պատասխան ստանա, չէ։ Իհարկե, ես իմ երեխու կյանքը չեմ ավիրի։
Yana can, axır du şat ban çes haskan. Es aşkarum, arans tınov vetatat lik erexek kan. İharke, şat dışvara, bayc avirvat şi. Du inç gites, et yes em arans mer mezatsel. Դրա համար էլ իմ կյանքը սենց ստացվեց, ամեն ինչ հենց ամենասկզբից էր սխալ։ Վերջ, Յանա, կամ դու երեխուս ես, որ կասես, որ իրա հերը մահացելը, կամ ես ինքս դրա մասին կասեմ իրան։ Ինչ? Չեմ հավատում, իմ պապան չի մահացել, չեմ հավատում! Էմա, սասի, ես էր ուզածըդ, հա, սրանեիր ուզում հասնեիր, դե հիմա գնա իմ տնից. Յանա. Էմ ուլ, էմ բազ դուրը բալես, էմ խնդրում եմ պապիկը սուտեր խոսում բալես բազ դուրը, գնա ես տնից. Էմ մամա խնդրում ա, էմ բազ դուրը պապիկը սուտեր ասում բալես մի հավատակ, ու պապան ողջ է, էմա. Անուշս խնդրում եմ բազ դուրը, կյանքս պապան չի մահացել, եմ ուլ, եմ։ Բարև գորջան, նստի տղես, ես ինչ ես բերել? Այսի քեզ եմ բերել ձյաս գևր, գիտեմ, կույնակ շատ ես սիրում։ Մեր են հին հայկական կույնակների համինա։ Ոնց որդե լավնա, դե բաց, բաց հրախը մենք ստեղ բաժակներ էլ կա։ Սիգարն եմ կես համոր եմ պահերը, ծախի։ Է, բարով տեսանք։ Բարով տեսանք։ Լավնա։ Այդղա։ Միշտ աշխատանքի մեջ ենք, մարդություններ ենք գործել, չենք հանդիպում, գործի ընթացքում հանդիպեցինք, չէ, պետի շատ հաճախ հանդիպենք, նստենք իրար հետ, ուտենք, խմենք, բա տղես, դե ասա ինչ հայղել, ինչ ես եկել։ Ձյաս Գևորգ, ժամանակը չի, որ հանցավոր աշխարհի դեմ պայքարի ձևն ու մեթոդները փոխենք։ Հետաքրքիր է, գիտես, հանցագործ աշխարհի դեմ պայքարելու նոր մեթոդներ ես հայտնագործել։ Միգուցե նոր չի, ոչ էլ հայտնագործությունը, ժամանակին մի հատ խելացի մարդ ասել է, եթե չես կարողանում հանցագործ աշխարհին հաղթես, ապա փորձի գլխավոր ես այն։ Գոր, կարող է որոշել ես ոստիկանի փոխարեն հանցագործ աշխարհի քերոբ դառնաս, դե Հայաստանի մաֆիան ղեկավարես։ Դե ձյաս Գևորգ, ինձ այնց ինչ մաֆիոս, երկրորդն էլ ես չդառնամ քերոբ, մարդ կա։ Գաղափարը վատ չի, որ դու ես ասում, ուրեմն թեկնածու էլ ունես։ Համ բոլոր նախադրյալները ունի, համ էլ մեզ անհրաժեշտ բոլոր հատկանիշները։ Լավ, իսկ ինքը գիտի իր հետ կապած քո նպատակների մասին, այդ թեման քննարկել ես հետը։ Վերջնական դեռ ոչ, բայց հողը նախապատրաստված է, ու ամենակարևորը, որ այս թեկնածուի հանդեպ դրական կարծիք ունի անգամ ձեզ հայտնի Գող Լավրենտը,
Այսինքն ցանկությունները բռնում է եւ մեր եւ իրանց։ Ինչ կա, Քերոբ ջան, քես կանչը։ Լսի վաղը, այդ գորի հետ ի՞նչ հատնաշենյա ունես։ Լավրեն ջան, կարամ ասեմ ոչ մի ձև։ Ինչ պատխո ցույց ենք տալի փոխոդանում։ Էլ չեմ ճոգում արդեն ինձ մտածում ցույց տանք։ Այ որ ասում ես ուխոդանում։ Էդ ո՞նց է ուխոդանում։ Ասենք դու ինչ շագեր ես արել, ինքը ի՞նչ է պատասխանել։ Դե ասենք պրիգլավատ ենք արել, լավ ժամանակ անցկացնենք։ Հաց ու աղքիս ենք իրար հետ։ Դե զանգում ենք, յանի ո՞նց է մեր ախպերը, ինչով կարանք օգնենք։ Բայց դու ուխոդանում։ Քանի դու այդ բառապաշարով ես շփվում մարդկանց հետ, գորի նման տղեն ոչ թե օբյեկտ ու մաթորի վրա, սկիմի հեկտար հողի վրա հետը չի պպզի։ Այդ տղան մեռակ ես բացատրելով, սկի խոտկա էլ չունես, զոնարով էլ չես անցել։ Ո՞րտուց ես հավաքել այդ բառապաշարը, խոսալու ձևը։ Վաղո, չես փորձել գիրք կարդաս։ Կամ օրինակի համար պոեզիա, դու լուրջ մարդկանց հետ ես շփվում։ Գոնե 10 ավարտել ես։ Այ լավրեն ջան, ես քուչեն մեծացած տղա եմ։ Ահա 10-ն ավարտել եմ, հետո ինչ։ Գիրք մի կարդալու ժամանակ է եղել որ։ Երկ կռիվ ենք անում, ել գողանում ենք էլի։ Ատենց էլ մեծացանք։ Հա բախո, բարձ երևում եմ, մանկությունում ինչ կրտություն է ստացել։ Ես քեզ ինչի էի ղրել, որ գորի հետ մոտիկություն անես, չէ՞։ Չես մոռացել, չէ՞, որ քարերը գրոշի պես վզներիցս կախված է։ Դու դաժե էտի չէ ասկացար, Ռուսաստանից որ չկա, որ չզանգեն ու տրիվոժի չանեն։ Գձե կամնի, կակոր ռասկլատ։ Ես չեմ զարմանա, որ Ռուսաստանից մարդ կուղարկեն այս թեմայով։ Դա ինչ ենք պատասխան տալու, հա՞։ Քերոբ, պես որ դարսերից գանք։ Այդ ո՞րն է։ Դե գիտես, այդ մենթը ունի չունի, մի հատ աղբեր ունի, անունը Դավոյ է։ Ինչացու է, որ միլիցա չի։ Չէ, մեն չի, պրոստը քաղաքի տղա է, իրա քաղցը լեզվի խաթր քաղաքում սիրված տղա է, այն պիստոնի մոտ էլ աշխատում է։ Հա, ինչ ես առաջարկում, գողանաստան ես։ Չէ, մի հատ կատոկով վրև անցնենք, որ աղբերը մի քիչ ակտիվանա։ Դա չէ շատ քնծրինք էս արծը։ Պրինցիպի տարբերակը, բայց կատոկ էլ չլինի։ Անես թեթևն ու շատ արեք, որ տեղ ասնի։ Բայց նայի ինչ եմ ասում, չափը չանցնեք։ Ում էլ որ հանձնարարելու ես, դրանց էլ զգուշացրա։ Մեզ պատերազ պետք չի, մեզ պետքը քարերը գտնենք։ Ես լսեցի քեզ, Քերոբ ջան, սաղ տոշնի կլինի, հնես կանենք, որ Մենթունյակը կհասկանա։ Կարող է իմանամ ու մասին է խոսքը, թե կոլեգայից հետ ու հորեղբորից հետ էլ ես թակում պահում։ Դե ձեզ Գևորգ, առանց ձեր օգնության ես գործը գլուխ չի գա, միջոցառումը շատ լուրջ և բարդ է, ձեր խորհուրդները և միջամտությունը շատ կարևոր է այստեղից։ Ընդհանուր ինչ կարծիք եք այս գաղափարի վերաբերյալ։ Նորմալ է տղես, նորմալ է, դա օպերատիվ աշխարհում նորմալ երևույթ է։ Ես ոչ թե դեմ եմ, այլ ընդհակառակը, մի բան էլ կողմ եմ։ Յուրաքանչյուր ուժային կառույց կուզեր նման լծակ ունենալ հանցագործ աշխարհում, այնպես որ կարող ես համարել ինձ քո դաշնակիցը, բայց չասեցիր, ով այդ թեկնածու ու ո՞նց ես պատրաստվում միջոցառումը կազմակերպել։ Այդ մարդը օրենքով գող Լավրենտի Լյուբիմչիկն է, Ռուդոն։ Ապրես տղես, ապրես, չեմ սխալվել քո հարցում, ես իսկական գելխեղտ ես դարել։ Լավ թեկնածույա, կենացդ, կենացդ բալես, ապրես։ Իսկ ինչ որ եզրեր, ընդհանուր լծակներ ունես թեկնածույթ հետ կապված։
Դե կան որոշակի աշխատանքներ, բայց մի քիչ շիլիֆովկի կարիք կա։ Դրանից հետո նոր կանցնենք վերջնական փուլին։ Աբրես, նորից եմ կրկնում, հպարտանում եմ քեզանով։ Դու իսկական օպեր ես։ Իսկական։ Չնայած կադրերի տակ ես ու արդարացի չվարվեցին քո նկատմամբ, բայց դու էլի չկոտրվեցիր։ Մնացիր իսկական օպեր։ Դե ինչ, թույլ կտաս նախարարին զեկուցեմ։ Դեմ չեմ ձեզ, Գևորգ, դա ինքներդ պետք է որոշեք։ Լավ, Գոր, կմտածեմ։ Իսկ այն քարերի հետ կապված ինչ-որ նորություն ունես։ Ձեզ, Գևորգ, այդ հարցով նորից ձեր խորհրդի կարիքն եմ ունենալու։ Դրանց ծայրը ոնց որ թե տանում է դեպի Լավրենտի մոտ։ Դա 20-ից 25 տարվա պատմություն ունեցող պատմություն է, հին։ Այդ ժամանակ ես երեխա եմ եղել, իսկ դուք արդեն համակարգում եք եղել։ Գոր ջան, չնայած դու իմ կնոջ զարմիկն ես, բայց նաև իմ հանգուցյալ ընկերոջ տղեն ես, ես քեզ իմ լովիկիս պես եմ սիրում, այդտեղ ես քո հոպարն եմ, հասկացար։ Դու իմ վրա բոլոր պայմաններում կարող ես հույս տնել։ Ու մի բան էլ, դու խդ չգցես։ Արիոր Վարդանյան։ Արև, Հիվան դանցից է չէ գալի, ոտը, երեխը նորմալ է։ Լավ է, Վարդանյան, աստոչապ շնորակալ եմ քեզնից, Վալյուղոմ ու ես քո դալջնիկն եմ, ախպեր։ Ոտը, կյանքը երկ կողմանի փողոց է։ Կան ոնց որ հերս էր ասում, աստիճանը, ուրեմ պտի ինենց բարև տալով բարձանաս, որ հետո հետիշնելուց մարդիկ կեզ բարև են։ Հա, շատ իմ աստուն մարդավ է հերըդ, ասված հոգին ուսավորի։ Ուղոր մի բոլոր անցավորներին։ Ռուդո, ուզում եմ ասեմ, որ ճիշտ հասկացողություն ունեցող տղու համար արժի խոդանել։ Հետի ոնց որ բիզնեսային աշխարում ներդրումային կապիտալը, մի օր իր պրոցենտները կբերի։ Ժողում եմ, ինչ ես ասում, բայց ես քեզ մի քանի անգամ ասել եմ, Գոր, որ ես գործ տվող տղա չեմ։ Պրիմիտիվ ես մտածում, Ռուդո, ախր շատ սաղար մտածողություն ունես, հիսի կմտնի սպոյ։ Դե որ լավ խապես կգնի։ Քեզ այնց ինչ գործ տվող, դու ջեպ գիրես, գողցող ես, դու հոն արկոշ չես, դու կարքին ավտարից հետնի տղա ես։ Իսկ գործտվող ինչքան ուզում ես կա, ուղղակի ես մտածում եմ, որ քո նազնաչենին լավ ուրիշ է։ Հետաքրքիր է, հետ ինչ ես մտածում։ Ասեմ, կասեմ, բայց սկզբից մի երկու հատ հարցից պատասխանի, հետո կասեմ, Ռուդո ջան։ Այն այ,
Են ինչ որ երախուտ հետ եղավ, պետի ճշտով էր։ Կամ են որ վաղոն դրելա նագլի դպրոցներում ու ինստիտուտներում կայֆացրում, պետի ճշտով է։ Կամ որ օրինակ վաղոյի նմանները այս կյանքում շոբլիգություն անելով, մուտիլով կանելով, ասած կամաս կամաս բարձանում են վերև։ Ինչի վերև, ամենավերև։ Ուզում են քերոպ կարանավատանան։ Էդի ճիշտ է։ Ինչ առավելություն ունի Վաղոն քո նկատմամբ, ինձ կասես, որ ուզում է քերոպ դառնա ու հենց Լավրենտի տեղն նստի։ Ո՞նց Լավրենտի տեղը։ Այդ տվարին ո՞վ է գողավի ավիտանելու։ Այդ որ դաստոյնստվայի համար են դրան գող կայնացնելու։ Էդի դաժե զոն չի եղե։ Այդի կամերը երես չի տեսել, նար չի տեսել, այդի կարկին պրես չի տեսել, այդի դաժե պերեսիլքում չի եղել։ Պատենում ես, սա հարցերից պատասխաններ, մենա տվիճում։ Հա ասենք թե, հետո ինչ, այդի ոչ ես եմ որոշում, ոչ էլ դու Վարդանյան, այդի Սխոտկենը որոշում ու Լավրենտի խոսքը։ Հետ ես գիտեմ, Ռուդո, որ զարկոննի գողին ազգային ժողով չի ընտրում։ Բայց երկուսս էլ լավ հասկանում են, որ ոչ մեկ վեշնի չի։ Ու Լավրենտ մեծա, վաղ թե ուշ, պետի մեկը փոխի իրան։ Ու ինձ էլ քեզ էր, որպես քաղաքի տղա, ու պրինցիպ ու արժանապատվություն ունեցող տղա, ձեր չի տա, որ Լավրենտի տեղը գա մի հատ անինքնասեր, նարկոշ, Վաղոյին նման մուտիլով չի կերպար։ Դուք ձեր օրենքները ունեք, Ռուդո, ու այդ օրենքները թղթի վրա գրած չի, ու այդ օրենքները ընդունումը կամ ճիշտ ու սխալը որոշումը գողը։ Ես ձեր օրենքները չեմ ընդունում, Ռուդո, բայց արի համաձայնվի իմ հետ, ավելավ այդ օրենքները ընդունի ու տալուկատանի մի հատ խելքը գլխին տղա, քանզի թե Վաղոյին նման մի հատ նարկաման մուտիլով չի լրբի տղա։ Այդ սաղ ես ջոգում եմ, Վարդանյան, բայց չեմ հասկանում, այս ինչ իպանյատնի տալկատներ ես անում, բան ունես ասելու, բարի ամո ասե հասկանանք։ Սրանց իան էլ կեզ բանց ասեմ, մանավանդ որ մեր ցանկությունը կպնում է Լավրետին ցանկության հետ, մենք երկուսս էլ ստավկային կանում քո վրա, թե դու դեմ ես։ Չէ, ես ջոգում եմ, ուր ես տանում ես խոսակցությունը։ Սկզբից ուզում եք, որ ես ձեզնով կարանավատելն եմ, որ հետո էլ դուք ինձնով… Այ, ասում եմ, չէ սաղր ես մտածում։ Հետո էլ, Ռուդո, այ քո նման նորմալ տողու միջոցով բես պրիզեր թույլ չենք տա, որը ձեր չի տալի, ոչ մեզ, ոչ էլ ձեզ, որ մեր երեխեքին չթույնեն, բես պրիզեր չանեն, որ հնի նման մեր ու ձեր մեջ, չեմ ասում սեր, բայց փոխադարձ հարգանք լինի, այս ա մեր ուզածը։ Մեր, այդ ովքեր են մերը։ Ռուդո, քեզ ոնց ա թվում, պետության անունից խոսալուց պետի ասեմ ես։ Դաժե տենց, հա։ Հա, հենց տենց, ու եթե ձեզ թվում ա թե պետության դեմ պետի խաղեր տակ, շատ կարճ ժամանակ հետո կհասկանաք, որ դա այնպես չի։ Ես քեզ ուլտիմատում չեմ ներկայացնում, բայց ճիշտ հասկացի ինձ, Սուրբ Տեղը թափուր չի մնում, Հռոմի Պապին էլ են փոխարինող գտնում, անենց որ մտածի, առաջարկը ընդունելու ժամանակ ինչ մինուսներ և պլուսներ կունենաս։ Հասկացա՞լ, մտածի մի քիչ, ես գնացի։ Thank you.
Արա հորդ, ես քեզ շուստի տաղուտեղս դրա արա։ Ես ով եք արա։ Մերավ ես արդեն։ Լավ քելեք հելանք։ Ես քեզի դաս այդ տղա։ Գնացեք մտածեք արա, հաջորդը աղբերը տանելու։ Արա։ Ինչ է եղը։ Բան չէ եղը։ Ինչ է եղը։ Ուս շոգի ապես, մեր շենքի դեմը տնց հարցակվան։ Երևի ուզում էին գողություն անեին, բան տանեին վրիցս, բայց իտողում։ Շիմ բան է չտարան, չջոգի։ Շատ որ էին։ Կային էլի։ Մեր շենքի դեմը։ Աստեմ ներքի։ Դուր։ Nesti. Rudo can, çabet tanem. Ansat zilni, erekhem vansan. İma artan lava kerobçan. Aradzat vatsişke ki amar, şunakal. Rudo can, menk ahper nerenk. Շնորհակալ եմ բոլնա։ Կարող է պետք է լաց ժամանակ դու ինձ համար պաստուպի չանես։
Կերոբ չան, աղբերության համար պաստո պիտրնելա, այդի բնական բանը, իսկ Կերոբի համար պաստո պիտրնելա, օրենք։ Ես ոնց կարամ քո համար պաստոպի չլնեմ։ Չնայած ինձ մի երկու ֆորմատով գիտեմ, ոնց որ մարդիկ կան, որոնց համար քո խոսքը ասնավանի չի։ Հասկանում եմ, ում վրա ես նամիկը տանում։ Դո չէ, Լավո ջան, նամիկը չեմ անում։ Լավ էլ Պրիամոյի ասում եմ, դու դպրոցներում դեղցրելու զապրետ էիր դրել, չէ՞։ Բայց այդ երկու շակալները խոսքիցդ անցել են փաստորեն։ Այդ դեն չի։ Երեխու մոմենտը նկատի ունես։ Հա։ Դու ուվերին ես, որ դեղը դպրոցում ա ծրվել։ Ու էդի ադինոշնի դեպ չի։ Լավո ջան, մենակ ուվերինի չամ է, դակազատ էլ կարամանում։